Ողջույն բոլորին, ես Aréqo-ն եմ։ Ինչպես գիտեք, ես եւ NEWS.am սկսել ենք նոր հաղորդաշար, որի ընթացքում ամեն անգամ ինձ ուղարկում են ինչ-որ մի box։ Երբ է։ Box։ Չէ, չեղավ։ Հայերեն ասեմ։ Արկղ։ Չէ։ Տուփ։ Որի մեջ չգիտեմ թե ինչ է։ Հետևե, բայց ես ինձ ձեներ։ Լավ, եկեք սկսենք, որովհետեւ էլ չեմ դիմանում։ Ինչ-որ մեյքափի բաներ են։ Չգիտեմ ինչ է, խմելու բան է։ Լավ, եկեք բացենք։ Ինչ եք մոգոնել։ Ամեն հնարավոր ձևերով փորձելուց հետո մտա YouTube, որովհետև էլ ճար չկար, ու նայեցի հասկացա, որ այս վրայինը բացվում է, ընդամենը, շատ խելացի եմ, այսքան բան, ինչ-որ սենց բան եմ, մեջը, թաց է, բայց ես հասկացա, ոնց պետք է իրան օգտագործել, ուրեմն այս մի մասը ինձ թվում է, պետք է դնել ու հետո իրան հետ դնել նորից ստեղ, այս սենց, և ունեցանք թաց անձրացիք, թարթիչներ արեստական, ինչի է 3 հատ, որովհետև ես ունեմ 3-րդ աչք, վայ 4 հատեր, քանի որ ինքը հայելի չունի ու ես չգիտեմ ոնց եմ կպցնելու, ինձ թվում է, ինձ խղճացել են ու գոնե մի փոքր մի հայլիով ինձ օգնել են, ճիշտ է շատ փոքր է ու շատ անհարմար, իրականում ոնց որ ինքը գրիչել է, օ, սուրմա է, բայց սրան մենք կանադառնանք փոքր ինչ ուշ, եկեք այս թարթիչները կպցնենք, ես առաջին անգամ եմ ինքնուրույն ինչ-որ թարթիչ, ես մագնիս է, մագնիսով է, բայց ոնց են անում, շատ հարմար է, բայց ես չգիտեմ ոնց են անում, ձեզ մի փոքր գաղտնիք բացեմ, քանի որ ես ձեր պես առաջին անգամ տեսնում ես ամեն ինչը, ես նաև չեմ տեսնում մոնտաժը ոնց են անում, ու ես ձեր հետ միասին առաջին անգամ տեսնում եմ YouTube-ում վերջնական արդյունքը, ու հիմա պատկերացնում եմ մոնտաժ անելուց ինչքան են ծիծաղում իմ վրա, միգուցե իրանք պետք է իրար հետ սենց, հա, բայց ոնց, սանքում դժվար բաներ են, ոնց է ծլավ էր, գազով թաներ մեր համար խմում ենք, մեկն է ներքևից էլ փորձենք, հա, պետք է մեկը վերևից դնես, մեկը ներքևից, ճիշտ ասած ես, եթե անգամ կարողանայի փակցնել իմ աչքին, ես կվախենայի տենց դուրս գայի, որովհետև կարար ցանկացած պահի սենց մագնիսը թռներ կամ ասենք շատ անհարմար պահի, բարև ձեզ ես Aréqo-ն եմ, վայ թարթիչս ընկավ, այդքան էլ չեղավանեցի ես մագնիսով թարթիչների, իսկ դուք եթե փորձել եք, մի հատ մեկնաբանություններում գրեք, օգտագործել եք ու ինչ էֆեկտ է ունեցել ու ինչքան ժամանակ է պահել, իսկ ես եկեք մի հատ հասկանանք ինչ էր, սուրմա էր, ես սուրմա քսել ընդհանրապես չգիտեմ և առաջին անգամ եմ փորձում Եվ քանի որ չեմ ուզում շատ վատ լինի տեսքը, դրա համար շատ փոքր պոչիկներ նկարեցի, որ դուք էլ չտեսնեք, բայց վատը չէր, լավն էր, շատ հարմար է պայուսակի մեջ դնելու համար։ Ինչ այս։ Ենթադրաբար սա եղունգների լաք է, և սա փափուկ ինչ-որ բան, նենց հավես է խաղալու համար, բայց ինչ-որ հետաքրքիր բան պետք է, որ ինքը լինի։ Մատնահարդարման սիլիկոն է պարագա, հոլոգրաֆիկ։ Բայց մեկը դեղից ոչինչ չի ասում։ Սա անտիստրեսի է նման ու շատ հավես է, բայց ամեն դեպքում ինչ է իրանից ներկայացնում։ Մեր բացելու պահերն է իմ շատ սիրելի, որ չի ստա, Դեղին, իմ սիրած գույնն է դեղին, բայց ինչ ենք անում, ոնց ենք օգտագործում էլի, ուզում հասկանամ, ինչ պետք է անեմ։ Սենց ինչ-որ պատկերը վերցնում անույնությամբ, օրինակ ստեղ սենց սմայլիկ եմ նկարում, պատկերը սենց վերցնում է, և նույնությամբ տպում է, որտեղ որ ցանկանում եք։
ու շատ արագ չորանում է։ Հավես էր։ Մյուսը սենց ինչ-որ փայլի կա, թարթչաներկ։ Փայլով ես առաջին անգամ եմ տեսնում։ Եկեք տեսնենք ինչ է իրանից ներկայացնում գունավոր թարթչաներկը, բայց իմ աչքերին հիմա կա թարթչաներկ, բայց ամեն դեպքում ինչ-որ սիրուն փայլ է տալիս, իսկ ես փայլեր շատ եմ սիրում։ Ինչ հավես է։ Այն մարդիկ, ովքեր ինձ նման շատ են սիրում փայլեր, շատ հավես բան է։ Ինձ թվում է պետք է ինձ զգուշացնեին, որ ես չշպարված գայի, բայց քանի որ ես արդեն շպարված եմ եկել, մենք արդյունքը կտեսնենք 50-50, բայց վատ չի։ Մյուսը ենթադրաբար գլոս է։ Այստեղ մեզ պետք կգա մեր թածանձեռոցիկը, որպեսզի մեր շրթները կմաքրենք։ Հիմա հասկանում եմ ինչի էին թածանձեռոցիկ դրել։ Ես ամեն դեպքում կոպիտ ասած յոլա չգնացի ես թածանձեռոցիկների հետ։ Մի քիչ չեմ հասկանում ինչի պետք է սենց սովորական թափանցիկ գլոս ինձ դնեին, հավանաբար ինչ-որ հետաքրքիր բան պետք է տեղի ունենա, բայց չգիտեմ ինչ։ Նայեք, ինքը թվում է թե թափանցիկ է, բայց ոչ, շատ վառ վարդագույն է։ Հələ տեսեք, ով կմտածեր, որ սենց թափանցիկի մեջ սենց վառ ինչ-որ գույն է լինելու։ Ես որ հաստատ չեմ, տեսեք ինչ հավես էր։ Շատ հավանեցի։ Ես այստեղ մի բան եմ շուրթերի հետ կապված տեսել, դրա համար եկեք ես մեկը մաքրենք ու այս մյուսը փորձենք։ Գույնն էլ չի անցնում է, հենց Սա շուրթերը մեծացնող գլոս է։ Հասկացա։ Հիշեք իմ շուրթերը այսպիսին եւ տեսնենք արդյոք սա մեծացնելու է թե ոչ։ Եթե օգտագործել եք սրանից մեկնաբանություններում գրեք ու ասեք մեծացրել է ձեր շուրթերը թե ոչ։ Իմ պատկերացնելով պետք է մի քիչ մրմռա, բայց հələ որ չի մրմռում, արդեն մրմռում է։ Ամեն դեպքում մենք կսպասենք 5 րոպե եւ կհասկանանք այս մրմռոցը ինչքան է ուժեղանալու, որովհետեւ սկսեց տաքանալ ու ասենք ոնց որ կարմիր բիբար քսած լինեն։ Եվ հիմա տեսնենք կմեծանա թե ոչ։ Բայց լուրջ եմ ասում, ինձ հա մրմռում։ Ուռում է, հա։ Եկեք սպասենք 5 րոպե, բայց այդ ընթացքում որ մի քիչ շեղվեմ, որովհետև շատ է մրմռում, եկեք փորձենք սա տեսնենք սա ինչ է, թարթիչների եւ ունքերի ֆիքսատոր։ Ինձ է մրմռում, չեմ կարող։ Ոյ։ Այս ինչ է։ Կողը արդեն մեծացել է։ Եկեք ունքերի վրա փորձենք։ Իմ ունքերը արդեն ֆիքսած է, թարթիչներիս էլ ես հավես փայլիկներից է կսած, բայց ունքերիս եվս մեկ անգամ ֆիքսենք։ Ես սրանցից շատ եմ օգտագործում, շատ հավեսներ։ Ինձ դուր եկավ, ու այն մարդիկ, ովքեր չեն ուզում շպարվեն, կարող են առանց իրենց թարթչաներ կսելու օգտագործեն սրանից թափանցիկը, բայց ինչ-որ էֆեկտ կստանան։ Շատ լավն է։ Իմ շրթունքները այժմ այնպես են այրվում, դուք ուղղակի չեք կարող պատկերացնել։ Սենց տաքացել է, սենց մանր, սենց ծակծկում է։ Ճիշտն ասած, ես չեմ զգում, որ մեծացել է, հələ դուք գրեք, մեծացել է։ Մի հատ դոյի պոսլե սենց կանենք։ Լավ, եկեք անցնենք, հասկանանք սա ինչ է։ Չեմ հասկանում, որովհետև այրոցների մեջ եմ։ Rose gold powder։ Կներեք, բայց ես չեմ դիմանում։ Հանձնվում եմ և մաքրում եմ։ Եթե ինչ-որ մեկը փորձել է, խնդրում եմ մի հատ մեկնաբանություններում գրեք, ինչքան պետք է սենց տառապենք, մինչև տեսնենք արդյունքը, էլի։ Ոյ, ինձ լավ է իմ բարակ շրթունքները, շնորհակալություն։ Ոչ մեծացել է մի քիչ։ Տողը հետ կսեմ։ Հիմա եկեք անցնենք սրան, թվում է սենց YouTube-ում եմ տեսել սենց են անում ինչ-որ փայլ է տալիս, չգիտեմ իրականում իմ շիլակի վրայից կլինի թե ոչ։ Oh my god։ Շատ ճիշտ որոշում էր թածանձեռոցիկ ուղարկելը։ Վերցնենք մի քիչ, այսենց, ու փորձում ենք։ Հա, եղավ։ Լուրջ եմ ասում, եղավ ու շատ սիրուն է, հեսա մի հատ կողքերը մաքրեմ ու ցույց տամ։ Քանի որ գիտեմ, որ սենց անեմ չեք տեսնելու տարբերությունը, մեկին քսել եմ, մեկին չէ, ես հիմա կգամ և ցույց կտամ մոտիկից։ Երևում է։ Ոյ։
Խնդրեմ մյուս անգամ հով հարել դնել ինձ։ Չգիտեմ ինչա։ Հա, մազերի փայլա։ Եկեք փորձենք մեր մազերի վրա։ Եկեք այսքան տեղին սենց հեռվից փչենք։ Հա, մանր փայլիկներ է, սիրուն, ու շատ անուշ հոտ ունի։ Իմ վրա էլ եղավ փայլ, ժամիս վրա էլ եղավ փայլ։ Մազերի համար ու իմ մազերը սև է, շատ ուժեղ սիրուն փայլ տվեց, ես չգիտեմ ինչքանով կերևա։ Թերևս բոլոր ապրանքների միջից հավանել եմ ամենաշատը սա, եւ չեմ հավանել սա, որովհետեւ մինչեւ հիմա շրթունքներս մրմռում է։ Հիմա բացատրում եմ սա ինչ է։ Ճիշտ եմ ասում, շատ եմ ուզում սրանից փորձեի ու տեսնեի դա ճիշտ է թե ոչ։ Սա հայերեն ասված փայլատեցնող է, այսինքն այն աղջիկները, ովքեր ունեն մաշկի հյուղոտության խնդիր, սրանով փայլը հանում են։ Ճիշտ եմ, չէ՞ հասկացել։ Այո, ճիշտ եմ հասկացել։ Anti-oil ինչ-որ բան է։ Բայց ես չունեմ այդ խնդիրը, բայց եկեք մի քիչ քիթիկի վրա փորձենք։ Հանեց ինչ-որ սենց փայլում էր այդ մասը ու հանեց ինքը։ Եղեք ճիշտ էր փոստորեն։ Հա, բայց ինքը ինչ-որ գույն ունի ու գունային տարբերությունը զգացվում է։ Փաստորեն այս մի լայֆհակը ճիշտ էր, որ այդքան ցույց էին տալիս։ Մենք սա հավանում ենք։ Եկեք ընդհանրացնենք ու հասկանանք ինչն էր այսօր լավը եւ ինչն էր վատը։ Նախ սկսեմ այս թածանձեռոցիկներից, որ ահա որ դժվար բացեցինք իրան։ Ես ճիշտն ասած այդքան էլ չհավանեցի, որովհետեւ կես ժամ փորձում էինք բացենք ու չէինք կարում ու բացելուց հետո էլ իրան մի քիչ դժվար էի օգտագործում։ Մազերի փայլը ահա որ դուրս եկավ, լուրջ եմ ասում, ես էլ շատ կօգտագործեմ, որովհետև այնքան հավես սենց փայլ է տվել ու նենց անուշ հոտ է գալիս։ Մի խոսքով ես մեկը շատ եմ հավանել, շատ լավն է։ Ես չհավանեցի սա, որովհետև մինչև հիմա այդ մրմռոցը զգում եմ իմ շրթունքներում, սենց ծակծկում է, ոնց որ ասեղով սենց մանր ծակծկ են։ Կամ էլ եթե կդիմանաք, փորձեք։ Հավանեցի սա, որովհետև սենց թարթիչներին հավես փայլ էր տալիս։ Չհասկացա ինչ էր սա, ավելի շուտ հասկացա, բայց ինձ թվում է սխալ եմ հասկացել, այդ հետո կիմանանք։ Սա էլ հավես ինչ-որ թափանցիկ բան էր, որ վարդագույն էր դառնում, եղունգներին է դե չկարողացանք նորմալ փորձենք, փայլատեսնողն էլ իրեն արդարացրեց, այնպես որ խորհուրդ եմ տալիս կարող եք օգտագործել։ Եվս մեկ կարևոր բան եմ ձեզ ասելու, ուրախ եմ շատ, որ ձեզ դուր է գալիս այս ֆորմատը, ես տեսնում եմ ձեր մեկնաբանությունները, կարդում եմ, բայց քանի որ ես չեմ որոշում ինչ պետք է փորձեմ, այլ խմբագրությունն է որոշում, եկեք այս կոմենտներով ել ավելի շատ իրենց գրենք, թե ինչ եք ուզում փորձեք, ինչ որ մեկը ուզել էր քաղցր, ինչ որ մեկը կծու բաներ, ես հույս ունեմ, որ խմբագրությունը կարդում է մեր մեկնաբանությունները եւ մյուս անգամ կընթառաջեն ու կուղարկեն այն, ինչ որ դուք ցանկացել եք։ Դե ինչ, այսօր այսքան է, իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել NEWS.am style YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հաղորդումները։ Bye։ Всё, պրծանք։ Ուրիշ բան ունեիք իմ գլխին խաղալու, ասենք, ահա որ մրմռում է, ասենց ծակծկում է։ Բայց մեծացել է, չէ՞։ Հետա թսկել, տազա եմ գցում։ Այս վեդրոն ինչի եք, ես ինչ էր։ Ոնց է բան են, որ պուճուր երեխեքը ջրոցի են խաղում վեդրոներով։ Լավ, այս մագնիսով թարթիչները որտեղից էին գտել, ինձ ավոր հետաքրքիր է։ Կողը իմ աչքի մեջ երկաթ կար, քաշում հանում էր աչքս։ Պատկերացնում եք սենց թարի, այս մագնիսով թարթիչները սենց միտեղ գնամ, մեկ է փողոցում մեկի ժամացույցին կպնի թարթիչները, աչքս սենց դուրս կա։ Ու ես ոնց են մրմռում մինչև հիմա։